իրավական շաբաթ։ Բուժաշխատողների որ իրավունքներն են խախտվում և ինչ առաջարկություններ են ներկայացվում իրավունքների պաշտպանության համար։ Ինչ խնդիրներ կան հիվանդների իրավունքների պաշտպանության ոլորտում։ Հաճախ բուժաշխատողների իրավունքները խախտվում են, երբ անձի կյանքին վտանգ սպառնացող անհետաձգելի իրավիճակներում բուժօգնություն են ցուցաբերում։ Բժիշկները նաև խոցելի իրավիճակում են հայտնվում, երբ բարձրաձայնվում է բժշկական սխալի առկայության մասին։ Մասնագետները նշում են, որ առաջարկվող նոր ինստիտուտների ներդրումը, որպես երաշխիք կծառայի թե բուժօգնություն ստացողների և թե բժիշկների իրավունքների պաշտպանության համար։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Բուժաշխատողների իրավունքները հիմնականում խախտվում են երկու գործատուների և բուժօգնություն ստացող անձանց հետ հարաբերությունների ժամանակ։ Մասնագետները նշում են, որ պատճառներից մեկը սեփական իրավունքների և պարտականությունների վերաբերյալ ոչ բավարար իրազեկվածությունն է։ Հաճախ առնչվում ենք խնդրի հետ, երբ նրանք ընդհանրապես տեղեկացված չեն իրենց աշխատանքային իրավունքների վերաբերյալ, թե ինչ իրավունք ունեն, օրինակ, արձակուրդի հետ կապված, աշխատավարձի հետ կապված։ Նաև հաճախ հատկապես մարզերում խախտվում է բուժաշխատողների պատշաճ համապատասխան պայմաններում աշխատելու իրավունքը, որովհետև օրինակ ձմռան ամիսներին հաճախ լինում են, երբ մենք ինքներս անձամբ լինում ենք մարզերում, տեսնում ենք, որ ոչ ջերուցվող և շատ վատ պայմաններում են բուժաշխատողներն անցկացնում իրենց աշխատանքային օրը։ Կան նաև վայրեր, որտեղ մարզերում հա մասնավորապես, որտեղ չկա նույնիսկ ջուր, իսկ առանց ջրի պատկերացրեք, որքան դժվար է մասնագիտական գործունեությունն իրականացնել բուժաշխատողների համար։ Իրավախախտումներ են լինում նաև բժիշկ և բուժօգնություն ստացող անձի հարաբերություններում։ Շատ հաճախ բժիշկները անպաշտպան են գտնվում, և որ կյանքին սպառնացող վտանգների դեպքում, այսպես ասեմ, հա, ինչ որ անհետաձգելի դեպքերում իրենք ստիպված են լինում բժշկական օգնություն և սպասարկում ցուցաբերել, և հաճախ հարազատների բարեկամների կողմից ինչ-որ դեպքեր են լինում, երբ իրենց վիրավորում են, սկսած և բարոյական վնաս են հասցնում, այդ թվում նաև հասնում է մինչև ֆիզիկականը, և բժիշկներն ասում են, որ իրենց իրավունքը ոտնահարում, իրենք անպաշտպան են։ Մասնագետները նշում են, որ բուժաշխատողները առավել խոցելի իրավիճակում են հայտնվում, երբ խոսք է լինում բժշկական սխալի մասին։ Չափազանց կարևոր է, որպիսի լինեն կլինիկական ստանդարտները, չափորոշիչները, որովհետև երբ մենք ասում ենք, որ բուժաշխատողը բժշկական սխալի հետևանքով այս կամ այն վնասն է հասցրել կամ մարդու անձի, հա, պացիենտի կյանքին է վտանգ սպառնացել կամ սպառնում, հա, այս դեպքերում մենք կարող ենք ճիշտ դատական քննություն ունենալ, ճիշտ փորձագիտական մոտեցում ունենալ այն դեպքում, երբ մենք ունենք կլինիկական ստանդարտները, որովհետև հենց այդ չափորոշիչների շրջանակներում են նախատեսվում բոլոր ենքայլերը, որոնցով պետք է բժիշկները առաջնորդվեն և դրա միջոցով կարողանան պատշաճ բժշկական օգնություն ցուցաբերել։ Եվ այս կլինիկական չափորոշիչների ստանդարտների առկայությունը բավականին հարցեր կլուծի և նաև որակը կբարձրանա նույն բժշկական ծառայությունների։ Մասնագետները խոսում են նաև բժշկական սխալի ապահովագրական ինստիտուտի և առողջապահական իրավունքների պաշտպանի կամ հաշտարարի ինստիտուտի մասին։ Մի շարք երկրներում կա ներդրված առողջապահական այդ հաշտարարի գաղափարը, առողջապահության ոլորտում հաշտարարի գաղափարը, և այդ ժամանակվանից մենք քննարկում ենք այդ հարցը։ Գիտեմ, որ այս տարի կառավարության ծրագրում ևս այդ գաղափարը դրվել է, որպես առողջապահության ոլորտում ծախած վեճերի լուծման հնարավոր արտադատական տարբերակ, դիտարկել է առողջապահության ոլորտի հաշտարարի ինստիտուտի ներդրմանը։ Իրազեկվածության պակաս, որակյալ ծառայություններ ստանալու իրավունք, մատչելի բուժօգնություն, բժշկական օգնության կարիք ունեցող քաղաքացիների իրավունքները սահմանափակվում են տարբեր ոլորտներում։ Մասնագետները բազմաթիվ խնդիրներ են տեսնում այս համակարգում։ Որոնք են դրանք? Մանրամասներ ռեպորտաժում։ Բուժօգնության կարիք ունեցող անձանց իրավունքների սահմանափակումը մեծամասամբ կապված է ոչ թե օրենսդրության անկատարության, այլ ֆինանսավորման հետ։ Իրական աշխարհ, իրական մարդիկ հասարակական կազմակերպության ղեկավար Հովհաննես Մադոյանն ասում է. Հայաստան մարկայի մի անհասկանալի երևույթ, երբ տարվակեսից որոշ ծառայությունների պետ պատվերներն ավարտվում են։ Դրա մասին ոչ մեկ պատասխանատվություն չի կրում, դրա մասին չգիտես ինչի խոսում են շատ sense հանգիստ, թվում է, թե դա ինչ-որ ընդունելի երևույթ է։ Բայց դա նշանակում է, որ մեր բնակչության մի զգալի հատվածը մնում է առանց իր առողջության իրավունքի իրագործման հնարավորությունից։ Հա, առողջության իրավունքը ինքը մի քիչ
տարբերում է քաղաքական իրավունքներից, որ ինքը բացարձակ իրավունք չի, բայց նաև թե միջազգային փաստաթղթերը, թե մեր սահմանադրությունը ասում են, որ կարիք ունեցող մարդիկ պետք է ունեն իրենց համար առողջապահությունը կամ բժշկական ծառայությունները կամ առողջության իրավունքը պետք է լինի հասանելի։ Եվ դրանք այդ ամեն փաստաթուղթը փաստորեն մեր երկրում գործում է ընդամենը 6 ամիս։ Բնակչությունն իրավունք ունի ստանալ որակյալ ծառայություններ, Հովհանես Մադոյանի խոսքերով պետությունը պարտավոր է ապահովել այս իրավունքի իրացումը։ Պետության պարտականություններն այսքանով չեն ավարտվում։ Առաջնային է նաև քաղաքացիների իրազեկվածության խնդիրը, ինչը անմիջականորեն նպաստում է մարդկանց իրավունքների իրացմանը։ Տեսեք ինչ է կատարվում։ Հիմա մեր բնակչությունը շատ լավ գիտի, որ Հայաստանում ստենտավորման ինչ-որ պետպատվեր կա, ինչի որտեվ դա եղել է նախագահի նախընտրական խոսքի մեջ եւ իշխող կուսակցությունը դա շատ օգտագործում է։ Բայց եկեք տեսնենք այսօրվա մեր զեկույցներից պալիատիվ խնամքի մասին, մասնավորապես որապես ցավազրկման մասին, որը պետությունը ապահովում է, որը պետությունը կարա անի, կամ ընտանիքի պլանավորման ծառայության մասին, որ շատերը չունեն այդ ծառայությունները, որոնք եկամտաբեր չեն, մեկ, որ երկրորդն էլ չեն մտնում քաղաքական ինչ-որ քարոզարշավի մաս չեն կազմում, դրանց մասին բնակչությունը չի իմանում։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցն առանձնացնում է բժշկական ծառայությունների մատչելիության խնդիրը։ Հատկապես դա խոսքը վերաբերում է գյուղական բնակավայրերի բնակիչների համար, որակյալ դեպ նաև բժշկական ծառայություն ստանալու ուրեմն իրավունքը չի ապահովված, ուրեմն դեղորայքներից, որակյալ դեղորայքների, որտեվ կարևորը նաև որակյալ բժշկական սպասարկման շրջան որակյալ դեղորայքների, որտեվ այն դեղերի ցանկը, որը պետության կողմից անվճար տրամադրում է ուրեմն քաղաքացիների մի որոշ խմբի, հատկապես սոցիալապես անապահովների, հաշմանդամների, հա, կենսաթոշ շակառուների եւ այլն, դրանք որակյալ չեն իրենց չափանիշներով, քան ասենք թե այն որակյալ դեղերը, որոնք շուկայում կամ վճարվում են։ Արթուր Ցակունցի խոսքերով խոցելի են նաև հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձիկ, ըստ որի զրկվում է իր մնացած իրավունքները իրականացնելու հնարավորությունից, մասնավորապես իրավական պաշտպանություն ինքը իր ներկայացնելու ուրեմն իր հնարավորությունից։ Բայց ասեմ, որ հաշմանդամների իրավունքների կոնվենցիայով հենց այդ անգործունակության խնդրին անդրադառնում է, որ դա պետք է լինի ամենածայրահեղ վերջին տարբերակը, երբ որ արդեն անձին ներգրավելու, հա, վերադարձնելու, վերինտեգրելու, հա, բոլոր ջանքերը արդեն սպառվել են։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։